Վարչապետը այլ շեշտադրումներով է խոսել 100%-ից բխող Հայաստանի Հանրապետության շահերի մասին որևէ փաստաթղթից։ Նա նշել է, որ այն պայմանները, որոնք բավարարվեն, եթե բավարարվեն, ապա այդ պայմաններով որևէ հարց դիտարկելը տվյալ պարագայում իր նշած հարցը կարող է 100%-ով կարող է բխել Հայաստանի Հանրապետության շահերից, այսինքն այստեղ կարևոր է արձանագրել պայմանները, որոնց ընդունումը իհարկե պարտադիր է։ Ինչ վերաբերում է ձեր մյուս հարցադրումներին, ապա իմ տեղեկությունով ռուսական կողմը Հայաստանի Հանրապետությանը առաջարկ է ներկայացրել ստեղծելու համատեղ եռակողմ հանձնաժողով քննարկելու դելիմիտացիայի և դեմարկացիայի հարցեր։ Եվ իմ ունեցած տեղեկությամբ հայկական կողմը արձագանքել է, որ ցանկացած հարց աշխատանքային խումբ ստեղծելու հնարավորություն կամ դրա քննարկման հնարավորություն կարող է լինել միայն այն պարագայում, եթե Ադրբեջանի զինված ուժերն ամբողջությամբ լքեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Փաստաթղթի բովանդակությունը մի կետ է պարունակում, թե այլ ինչ բովանդակություն ունի, բացի այդ հանձնաժողովի ստեղծումից։ Այն ինչ հնչեցրեցի քիչ առաջ, դա այն տեղեկությունն է, որը ես ունեմ, և իմ տեղեկությունով չկա որևէ այն հարցերը, որոնք դուք նշեցիք։ Եվ ես կարծում եմ, որ դժվար չէ գուշակել, որ եթե նման բան, եթե մտածենք, որ այն ինչ հրապարակվել է, ոչ հավաստի աղբյուր, նկատի ունեմ, այն ինչ հրապարակվել է, որին դուք հղում եք անում, եթե նման բան լիներ, ապա որևէ բան չէր խանգարում տվյալ անձանց, ոչ թե փակել փաստաթղթի այդ հատվածը, եթե դա փաստաթուղթ է իհարկե, այլ դրանք նաև հրապարակել։ Ուստի նորից եմ կրկնում, որ իմ տեղեկությունով առաջարկը հնչել է դեմարկացիայի, դելիմիտացիայի աշխատանքներ սկսելու հետ կապված, աշխատանքներ սկսել հանձնաժողովի ստեղծմամբ, ինչին արձագանքը Հայաստանի Հանրապետության կողմից արդեն նշեցի ինչ է եղել։ Պարտադիր կերպով Ադրբեջանի զինված ուժերի ամբողջական դուրսբերումը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Երբ որ ասում եք նման բան չկա, նկատնեք այդ գյուղերի մասով հարց չկա օրակարգում, այսինքն դա հերքում է։ Իմ տեղեկությունով հնչել է, եղել է այն առաջարկը, որը ես արդեն հնչեցրի։ Նոյեմբերի 9-ին առաջինը ով հրապարակեց այդ փաստաթուղթը, որը պետք է այդ հայտարարությունը ստորագրվեր այսպես։ Իշխանությունը, թե ձեր նշած անձը, որ ասում եք ասկածելի աղբյուր, Միքայել Մինասյանին հավանաբար նկատի ունեք, հենց այդ անձն էր առաջինը հրապարակել։ Ես խնդրում եմ ինձ առանձին անձերի հետ կապված հարցերը տեղին չեն պարզապես ինձ տալը։ Ես դուք ինձ հարցնում եք այն տեղեկության մասին, որին ես տիրապետում եմ, և ես ձեզ տեղեկացնում եմ, թե ինչ տեղեկություն կա իմ ունեցած տվյալներով։ Եվ այդ մասին խոսեց նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը, վստահ եմ, եթե լինեն զարգացումներ, ապա Հայաստանի Հանրապետության վարչապետը կխոսի դրանց մասին։